Սեստապունշի ջորջիան մանգանեզիս կարխնիս մոմսախուր է պերսոնալի գայիպիցա կարխնիս թանամշոմլ է բյուկ է, ոտխիտ վիախել ընձղոնելոբիս գան խելպասեպիս մոմատեպաս ուշետ է գոդիտխովեն։ Կապիսուլեպտան Արագ մախոտ միլև, սխալց իստանխար, ասաց գիղթիան, դամքիրավովլևի, դա վիտխոտ խելպասիս գազրդաս, որ մուզահատի պրոսենդից, արիս մոտխովնա, ապրիլիստույս մեր է, պատխու է մեն, խովելք է, խովելք իրաշի իմի մետիտրով, մոգիմատևթա դենդրի առապելի մոմատևուլի էրա։ Իմի դիկոնը չոր ու գեկնեմ ուդա խելպասի մոմատևուլ, դախլովիտի պրոցենտ էպ զիկոլ, ապարակե 25% Մինիմում ոզդահատի պրոցենտիտ խովերթյուրած խելպասի գեղտեմբատ մետի։ Ասկան է հարդու առայիմ։ Առանայիմ։ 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 Առանայի